Մինչ տեսանյութ դիտելը, բաժանորդագրվեք ալիքին և սեղմեք զանգակի վրա։ Սկսած փետրվարի 16-ից Ադրբեջանի զինուժը Ասկերանի շրջանի Խրամորդ գյուղի հետ շփման գծում պարբերաբար խախտել է 2020 թվականի նոյեմբերի 9-ին ձեռք բերված պայմանավորվածությունը, ընդ որում թիրախավորելով խաղաղ բնակչությանը։ Գիշերն անհանգիստ է եղել։ Ոստիկանության Ասկերանի շրջանային բաժինն անցել է ուժեղացված ծառայության։ Ասկերանի շրջանի Խրամորդ գյուղում իրավիճակը անհանգստացնող էր, թշնամու կողմից ականանետերով կրակում էին գյուղի սահմանամերձ տարածքների ուղղությամբ, ինչպես նաև մոտակայքում, Խնաբադ գյուղի մոտակայքում առկա դաշտերի վրա։ Ժամը 12:00-ին Ասկերանի շրջանային բաժինը բերվել է ուժեղացված ծառայություն և ոստիկանության մի խումբ ծառայողների հետ միասին ներկայացել են Խրամորդ գյուղ։ Այսօր առավոտյան Խրամորդում խաղաղ բնակիչ է վիրավորվել։ Ժամը 10:35-ին ներքին գործերի նախարարության ոստիկանության Ասկերանի շրջանային բաժնից հաղորդել են, որ Խրամորդ գյուղի բնակիչ 1971 թվականի ծնված Սուրեն Բաղրյանը գյուղատնտեսական աշխատանքներ կատարելու ժամանակ հակառակորդի կողմից արձակված ականանետի կրակոցից մեջքի շրջանում բեկորային վիրավորում է ստացել։ Այժմ նա գտնվում է բժիշկների վերահսկողության տակ։ Վիճակը բավարար է, կյանքի վտանգ չի սպառվում, այս պահին փոքր միջամտությունից հետո բեկորը հեռացվել է, այս պահին հեսա հիմանդը կտեղափոխենք համապատասխան սենյակ և երևիտի մի երկու ժամ հսկողությունից հետո նոր կկայացնենք որոշում, տուն կգնա, թե ստացանարը բուժում պետք կգա։ Խրամորդի բնակիչ Սուրեն Բաղրյանն այս պահին բուժում է ստանում Հանրապետական բժշկական կենտրոնում, բժիշկների հավաստմամբ նրա կյանքին վտանգ չի սպառնում։ Снаряд монтаторакорни. Машка спорнала, сгаца на мой изнеяка. Он сам гаца патен камару. Может, то салаю, но кем, если мы на вас, тяцал, бен, брюшки, и тяга похвалом бен, аскерен. Это аскерен, мкути машакалан, уйдет. Դեպքի արդիվ ոստիկանության Ասկերանի շրջանային բաժնում նախապատրաստվում են նյութեր։ Նշեմ, որ ներկայությամբ Ասկերանի շրջանային բաժնի ծառայողները բոլորը գտնում են ուժեղացված ծառայության մեջ, պատրաստական ամեն մի իրադարձության թելադրող իրավիճակից։ Հիմնականում հաճախակի այցելում ենք Խրամորդ գյուղ, որպեսզի այնտեղի ժողովուրդը խոճապի չմատնվեն, և իրավիճակը այս պահին վերահսկողության տակ է, կայուն պահպանվում է ներկայությամբ։ Նշենք, որ ադրբեջանական կողմը փետրվարի 16-ին հրաձգային զինատեսակներից կրակ է արձակել դաշտավայրում աշխատող գյուղացիների ուղությամբ, որին հաջորդել են բարձրախոսներով գյուղը լքելու սպառնալիքները։ Իսկ մարտի 7-ից սկսած գյուղի ուղությամբ կիրառվում է ականանետ։ Իրավիճակը գտնվում է Արցախի ուժային կառույցների և ռուս խաղապահների ուշադրության կենտրոնում։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։